Այն, որ ես իրոք գոհ եմ նախաքննության արդյունքներից, դա միանշանակ է, որովհետև այդ ժամանակ դուք կհիշեք, ես զինվորական դատախազն եմ եւ անձամբ իմ վերահսկողության տակ պահել եմ ամբողջ գործի ընթացքը, եւ նախաքննության սկզբնական փուլից ի սկզբանե արդեն հայտնի էր ամբողջական դեպքի հանգամանքները եւ պատկերը, ընդ որում նկատի ունենալով, որ փաստաբանական, այսինքն պաշտպանության կողմի հիմնական դիրքորոշումը եւ փաստարկը, որով վիճարկում էր մեղքը եւ մեղքի հիմնավորվածությունը, կայանում էր նրանում, որ ինքնաձիգի ձգանը բավականին թույլ է եղել եւ դա հանգեցրել է պատահաբար կրակոցի, եւ այդ հարցի հետ կապված ուղղակի քննչական գործողություններ անհրաժեշտ կատարվել են եւ համապատասխանաբար դատաձգաբանական փորձակնության արդյունքով հերկվել է այդ հանգամանքը, որովհետև փորձագետը հստակ եւ միանշանակ պնդել է իր եզրակացության մեջ, որ ձգանը սեղմելու համար անհրաժեշտ է ֆիզիկական ուժի կիրառում, այնպիսի կիրառում, որը պատահականությունը ըստ էության բացառում, այսինքն դրանով պայմանավորված ես հիմա էլ եմ պնդում, որ նախաքննության արդյունքներից գոհ եմ։ Գոհ եմ նաև դատախազության արդյունքներից, որովհետև իմ խորին համոզվում դատախազը բավականին հիմնավոր կարողացել է ներկայացնել մեղադրանքը հիմնավորող բոլոր փաստարկները, եւ իսկ ինչ վերաբերում է դատավճիռ ունենալու փաստին, ես համաձայն եմ ձեզ հետ, իհարկե, որտեւ ես այլ գործի հետ խառնեցի, որ մենք ունենք արդեն դատավճիռ, բայց հա դատախազության փուլում է, չէ՞, թե չէ։ Դատական վիճաբանությունների փուլում է։ Կունենանք դատավճիռ։ Կապչունի, կարող է մեղադրական, կարող է արդարացման, ես չեմ կարող կանխարոշել, համենայն դեպս մեղադրանքը ես հիմա էլ պնդում եմ, որ հիմնավորեմ։ Դատանը կորոշի արդարացման, թե ոչ։ Քրեական գործը հարուցվում է փաստի կապակցությամբ։ Եվ այն հանգամանքը, այսինքն այն առերևույթ արկա փաստական հանգամանքները, որոնք ի սկզբանե հայտնի էին նախաքննությանը, հիմք տվեցին, որպեսզի քրեական գործը հարուցվի 104 հոդվածով քրեական օրենսգրքի, այսինքն անձին դիտավորությամբ կյանքից զրկելու համար, եւ այն հանգամանքը, որ հենց երկրորդ նույն օրը քրեական գործը հարուցել էր դիտավորալ սպանության համար, դա հիմք ընդունելով պաշտպանության նախարարը հայտարարեց, որ տեղի ունեցել կանխամտածված սպանություն։